Լավ ակցիա, էսի ճիշտ ակցիա է։ Մեր եռագույնը պիտի, թուրքը չպիտի մտնի Հայաստան։ Այդ դրա համար եմ էստեղ։ Ինչ տարբերակով եք պատկերացնում Հայաստանի փրկությունը։ Ինչ պետք է արվի։ Միանշանակ, միանշանակ պիտի իմպիչմենտ հայտարարվի։ Ձև չկա ուրիշ, հասկացեք, իմպիչմենտ պիտի հայտարարվի ու պիտի ռազմական խորհուրդ ստեղծվի։ Հայաստանը պիտի ունենա ժամանակավոր կառավարում ու բացառապես զինվորականներով։ Հայաստանը առանց զինվորական կառավարման չի կարա դուրս գա այս վիճակից։ Բանակ չծառայած, թուրքի տակը պառկածը չի կարող իմ երկիրը ղեկավարի։ Ես գերագույն գլխավոր հրամանատար չունեմ, դուք հասկացեք, ես զինվորական հրամանատար եմ, ես գերագույն գլխավոր չունեմ։ Ես ունեմ մի հատ գլխավոր շտաբի պետ, որ ասում է սոված կմնան, կգնան, փամփուշտները կպրծնեն, էլ չեն կրակի։ Մենք տենց չենք սովորել, մենք տենց չենք ապրել, մենք տենց չենք գործել։ Մենք հատուկ նշանակության խնդիրներ կատարող ստորաբաժանման հրամանատար մարդիկ ենք։ Մենք այն ժամանակ մեկ կրակոցի դիմաց մեկին 10 պատժում ենք ու խելոք վեր են ընկնում տեղները։ Այսօր թշնամին շարունակում է Հայաստանի Ճիշտ է անում, քիչ է անում, քիչ է անում։ Թող ազգը հլնի ոտի, ճիշտ է անում, որովհետև այն ժամանակ պատժում ենք, հիմա պատժող չկա։ Հիմա պատժող չունենք։ Իսկ մեր ստորաբաժանումը այն ժամանակ պատժիչ գործողություններ կատարող ստորա, այսօր մենք միջազգային հետախուզման մեջ ենք դրանց պատժելու համար։ Չենք էլ փոշմանում։ Հիմա նորից ենք ուզում ազգայնական պետություն, թող մեզ ավելի ուրիշ ուժեղ խնդիրներ դնեն, կտենանք։ Մենք կատարել ենք այդ խնդիրները։ Էս ով է։